Ահա, Երխուշտը էլ պարեցինք եւ վերադարձանք։ Երխուշտը պարեցինք ու վերադարձանք, հիմա ժամանակն է խոսելու վերջապես շատ կարևոր մի այո թեմայի մասին, շարունակելով իհարկե մեր եթերը, կարևորագույն միջոցառումներ են տեղի ունեցել, որոնցից մեկի մասին ուզում ենք խոսել հիմա։ Առաջարկում ենք անդրադառնալ կրթության ոլորտում տեղի ունեցող միջոցառումներից մեկին, որ տեղի է ունեցել լրիվ վերջերս, օրեր առաջ հանրապետությունում տեղի է ունեցել ընթերցանության զարգացմանը միտված միջոցառում, որին մասնակցել են թե ուսուցիչները, թե աշակերտները։ Կարդալում։ Այո, հիմա կհասկանանք առավել մանրամասն, ինչպիսին է եղել ծրագիրը, ինչու, ում էր պետք, ինչ հաջողություններ ունեցավ այս ամենի մասին։ Ով ուսուցիչներից կարդալ չգիտեր։ Այս ամենի մասին կխոսենք իհարկե մեր հյուրերի հետ, որոնք մեր տաղավարում են եւ այսպես մեր տաղավարում են նորարար կրթական ծրագրի ղեկավար Մհեր Դավթյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվրոպական միության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավար Ֆրանքեսը, բարև ձեզ։ Թարգմանության հարցում մեզ օգնելու է Շուշանիկ Մելիք-Ադամյանը։ Ֆրանքեսը, բարև ձեզ։ Guten Morgen։ Պարոն Հեսեն Գերման Հեսի բարեկամն է։ You're a friend from Germany? Yes. Այո։ Կպնես մի հատ, պարոն Հեսին։ Կարամ դες կպնեմ։ Can she touch you? Is it Հիմա ինձ կպի։ No, touch me. Որովհետև ստիպնոյ ոնց է հայերեն։ Իմ սիրված ստեղծագործություններից մեկն է Հերման Հեսի բարեկամն է մեր եթերում։ Հրաշալի է։ Վերադառնանք հիմա մեր կոնկրետ թեմային, առաջարկում ձեզնից սկսել, որպեսզի ավելի այսպես հստակ ներկայացնեք, ինչ ծրագրի մասին է խոսքը, ինչու կա դրա կարիքը առհասարակ։ Ինչու համար է մարդկանց պետք սովորեցնել ընթերցել, կարծես թե առաջի դասարանում կամ մի քիչ ավելի շուտ մարդկանց դպրոցը դա անում է, եթե ոչ ավելի շուտ։ Շատ լավ, ինչպես նշեցիք, ես ներկայացնում եմ նորարար կրթական հասարակական կազմակերպությունը, որը 2021-2022 թվականներին Եվրոպական միության եւ մարդը կարիքի մեջ կազմակերպության ֆինանսավորմամբ իրականացրեց ընթերցանության զարգացման արշավային ծրագիր։ Ինչու մենք կենտրոնացանք ընթերցանության վրա, ձեր հարցինի պատասխան, որովհետև ընթերցանության եւ տարրական գրագիտության հետ կապված մենք ունենք լուրջ հիմնախնդիր Հայաստանում։ Որը ժամանակին կարծես թե չենք ունեցել, չէ՞։ Որը այո, ժամանակին չենք ունեցել, սակայն վերջին անկախությունից հետո առաջ եկած դժվար իրավիճակների սոցիալական անարդարության համատեքստում ստացվեց այնպես, որ ամենահամեստ գնահատումներով մեր տարրական դպրոցն ավարտող աշակերտների մոտ 35%-ը ասում ենք, որ չեն կարողանում կարդալ եւ հասկանալ պարզ տեքստեր։ Այսինքն 9 դասարան ավարտած երեխաները տարական, այսինքն 4-րդ դասարան հավարտած երեխաների 35%-ը դժվարանում է կարդալ եւ հասկանալ պարզ տեքստեր։ Այստեղ հարց է առաջանում, խոսքը այն երեխաների մասին է, ովքեր ունեն որևէ խնդիր կարդալ, օրինակ դիսլեքսիա եւ այլն, թե չկա խնդիր համատարած ինչ-որ այսպես պատկերը։ Խնդիրը հատուկ կարիքների հետ կապված չէ միայն, թեև դրա հետ էլ խնդիր ունենք։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների գրագիտության հմտությունների զարգացումը նույնպես խնդրահարույց է, որին նույնպես ուղղված է ծրագիրը։ Պիցա սա յանջանեցի։ Կարևոր չի, անցնենք առաջ։ Պիցան զանգում։ Բայց փորձը ցույց է տալիս, որ պարտադիր չէ, որ երեխան որևէ հատուկ կարիք ունենա, պարզապես եթե ընտանիքում կա գրագիտության պակաս, եթե դպրոցում ընտանիքում չեն կարդում, եթե սեր դեպի գիրք չկա եւ այլն, այսինքն դա այդ խնդիրը առկա է եւ 35% երեխաները դա հստակ թվեր են։ Այո, դրանք այն թվերն են, որոնք այսօր կան սեղանին, թեև ավելի խոր ուսումնասիրությունների կարիք կա։ Ուսուցիչները բա։ Ինչ ուսուցիչներին անցնելը, մենք նաև այստեղ կարող ենք տարբերակել, խոսում ենք Երևանի մասին, թե խնդիրը ավելի շատ մարզերում է նկատվում, թե չկա տարբերություն տարածաշրջանում։ Մենք գիտենք ընդհանուր ուսումնասիրությունների տվյալներով, տարբեր միջազգային կազմակերպությունների զեկույցների տվյալներով, որ կրթական անհավասարության կիզակետում հատկապես մարզերն են եւ հեռավոր համայնքները, այսինքն աշակերտի ինչքան Երևանից հեռու եւ ինչքան գյուղական համայնք, այնքան ավելի շատ են ցածր կրթական արդյունքները եւ քաղաքային դպրոցները այս առումով ավելի շահեկան դիրքերում են գտնվում, որովհետեւ գյուղերում ունենք մասնագետների պակաս, ունենք կարողունակ ուսուցիչների պակաս, բայց նորից նշեմ, որ հստակ ուսումնասիրություններ կոնկրետ այս հարցի շուրջ դեռ չեն եղել եւ սրանք բոլորը տարբեր ուսումնասիրությունների զեկույցների արդյունքներ են։
շատ ցավալի իրական շատ անսպասելի թվեր են։ Մենք կարծես թե մտածում էինք, որ բավական կարդացող երկիր ենք վերջին շրջանում հատկապես եւ կարծես թե գոնե թե ես այդպես գիտեի, որ մենք չունենք այսպես հատկապես տարական տեքստեր կարդալու եւ այլնի։ Խնդիր փաստորեն ունենք։ Դա խիստ մտահոգիչ է իրականում, որովհետեւ կարդալ չկարողացող երեխան չի կարողանում նաեւ գրել, չի կարողանում սահուն արտահայտվել, չի կարողանում քննադատական մտածողություն զարգացնել եւ առհասարակ սովորել չի կարողանում։ Այսինքն խոսում հետագայում սոցիալական ակտիվ այսպես գործունեության անհատի ինքնիրացման եւ տնտեսության զարգացման մեջ նրան էր դրումի մասին, այսինքն արդյունքում կորցնում է թե անհատը, թե պետությունը։ Հիմա կանդրադառնանք նաև ծրագրին ուսուցիչների ներգրավվածությանն ու արդյունքներին իհարկե, բայց եկեք փորձենք հասկանալ Եվրոպական միության պատվիրակության ներգրավվածությունը այստեղ ինչքանով է, ինչու է եւ ինչու մենք առհասարակ ունենք կարիքը Եվրոպական այսպես ինչու է Եվրոպան որոշել մեզ օգնել, այո։ Ու ինչու չենք կարող անել կարծես թե ինքնուրույն։ Why can't we do it on our own? Well, we think that each child has the right for education and we want to contribute to this. So what we just discussed about reading difficulties, the way how to best address this is if we start very early with early childhood education, and that's what we have been doing as one of the projects. We have invested over 70 million euro in this country in education, but this project tries to help kindergarten students because that's the age when their brain is very active, when they can learn a lot. Իսկ պիտի ասեմ, որ մեզ համար շատ կարևոր է, հենց դրա մասին էլ խոսեցինք, կարևոր է վաղ մանկության հասակից սկսել կրթությունը, ճիշտ կրթությունը, խոսեցինք ընթերցանության հետ կապված խնդիրների մասին, մենք ԵՄ-ում փորձում ենք հենց դրան զարկ տալ եւ 70 միլիոն եվրոյի չափ ներդրում է կատարվել տարական կրթության, նաեւ մանկապարտեզի հասակի կրթության համար, որովհետեւ շատ կարևոր է, որ այդ ծրագրի գումարն է 70 միլիոն, չէ՞ ոչ թե միայն Հայաստանին։ Not only for Armenia. For education in Armenia. Կրթությունը Հայաստանում։ 70 միլիոն միայն կրթության։ Just for education in Armenia. Yes. Այո, կրթությունը։ Wow. Որը արդեն տրամադրվել է, ինչպես հասկանում եք, եւ որպեսզի This is for projects that are either finished or are still ongoing. Սրանք կամ ավարտված արդեն նախագծերի համար են կամ ընթացքի մեջ գտնող ընթացիկ նախագծերի։ Ինձ մի հարց է հետաքրքրում, կներես Անջան, իսկ Եվրոպայում ինչ վիճակ է, այս մեր մոտ 35% է։ Ինչ է ընթանում եվրոպական երկրներում, զարգացած եվրոպական երկրներում, ինչ վիճակ է այդ թվերը ինչպիսին են։ So it really depends on which country. So you have some countries where the situation is, I'd say, not better than in Armenia, but you have also some country, for instance, Scandinavian countries, Finland comes to my mind, where the situation is much, much better because they have invested a lot in education. Իրականում այստեղ շատ մեծ կախվածություն կա երկրից, նայած երկիր, այո, որ երկրի մասին է խոսքը, որովհետև մենք գիտենք, որ տարբեր եվրոպական երկրներ կան եւ կան եվրոպական երկրներ, որտեղ իրավիճակը Հայաստանի շատ մոտ է այդ առումով, կամ այնքան էլ լավ չի այդպես ասենք, բայց իմ մտքից գալիս են օրինակ սկանդինավյան երկրներից Ֆինլանդիան, շատ ավելի լավ է։ Այո, մենք այո, խոսել ենք դրա մասին, ֆենոմենի մասին։ Այո, կրթական համակարգի ֆենոմենի մասին։ Ինչպես կարելի է մարդկանց դրթել, չգիտեմ, ծնողներին, երեխաներին, աշակերտներին, որ երեխաները ավելի հետաքրքրված լինեն կարդալ գրել սովորել, չգիտեմ, ինչու՞ն է խնդիրը։ Հենց այդ է, որովհետև եթե մենք խոսում ենք ընտանիքի մասին, չէ՞ որ փոքր երեխան հատկապես մանկապարտեզի տարիքի եւ մինչեւ 4-րդ դասարան եթե խոսում ենք, ընտանիքից դեռ շատ կախված է ու այդ տարանջատումը չկա ու երեխան միշտ կրկնում է ինչ տեսնում է ու եթե տանը անկարևոր են համարում կրթությունը, կարդալը, սովորելը եւ այլն, շատ դժվար է այս երեխային գայթակղել կրթական որևէ ոլորտում ներգրավվելու գործում։ Ես խոսեմ իրականում ես կխոսեմ մի փոքր նաև ծրագրի մասին, որն իրականացրինք, տեսեք ամենակարևոր քայլը գրագիտությամբ եւ գրքերով հարուստ միջավայրի ստեղծումն է նախ դպրոցում եւ ծնողների ներգրավումը։ Դասական գրքերի մասին է խոսքը, թղթյա գրքերի մասին։ Այո, գրքի եւ գրականության եւ հատկապես նոր հրատարակվող գրքերի հասանելիության ապահովումը եւ դպրոցում այնպիսի մշակույթի ստեղծումը, որը խրախուսում է ընթերցանությունը, որտեղ կարդալը գտնվում է կրթական գործընթացի կենտրոնում։
Բայց կարևոր է նաև ուսուցիչների մասնագիտական կարողությունները զարգացնելը, որովհետև ի տարբերություն մնացած տարբեր հմտությունների, լեզվական հմտությունների կարդալը հենց այնպես մենք չենք սովորում բնականից։ Կարդալը մի հմտություն է, որը մեզ սովորեցնում են, հետևաբար պետք է իմանանք ինչպես սովորեցնել եւ դրա համար Այսինքն սխալ էին սովորեցնում ինչեր, կան նոր մեթոդներ, ինչ որ Խնդիրն այն չէ, որ սխալ էին սովորեցնում, խնդիրն այն է, որ փոխվում է համատեքստը, փոխվում են կրթության մեջ մարտահրավերները, փոխվում են պահանջները եւ հատկապես ընթերցանության ուսուցման ոլորտում հետազոտությունը բավականին արագ է զարգանում, այսինքն մենք անընդհատ պիտի հետևենք նոր մեթոդաբանությանը, հետևենք նոր հետազոտության վրա հիմնված տվյալներին եւ ըստ դրա փոփոխություններ կատարենք մեր ուսուցման մեջ։ Մեսրոպ Մաշտոցը, որ Սահակ Վարդենին սովորեցնում էր կարդալ գրելը, դա այդպես չի, հիմա այլ ձև է պետք է այդ ամենը անել։ Բնականաբար այդպես չի, բնականաբար դարերի ընթացքում փոխվում են մարդիկ եւ կրթությունը այսօր համընդհանուր հասանելիություն ունի, մենք չենք խոսում այն մասին, որ աշակերտներին ընտրում էին հնագույն ժամանակներում, հիմա մենք հասնում ենք բոլորին եւ նրանց, ովքեր ունեն կրթության առանձնահատուկ պայմաններ եւ նրանց, ովքեր չունեն, եւ խնդիր ունենք մատչելի ու հասանելի դարձնելու ուսուցումը։ Ես մի բան եմ ուզում ասել, այ ձերքումս կա մի սարքավորում, որը կարծես թե համ բարիք է, համ չարիք։ Այսօրվա երեխան ինչի համար պետք է կարդալ գրել սովորի, եթե կարող է ուղղակի միացնել, ինչ որ բան ասել, եւ այդ ամենը կհայտնվի էկրանին, իրան կբացատրվի, նույն գիրքը կարող է լսել, պետք չի այդ հմտությունը կարծես թե այսօր կարդալ, գրել իմանալը, ումա պետք։ Ես իհարկե այդ ամեն ինչը գիպերբոլիզմ եմ հասցնում, բայց կա այդպիսի հարց։ I think one of the main things is to take the phones away. Don't give them to children, because otherwise they will not learn. What has changed in pedagogy, in teaching young students, is that it's much more through games. Kids learn when they play with each other. And you have to integrate the reading into this. Another thing that I would suggest to all the parents that are listening now is to read your child a story each night before the child goes to bed. Make this a ritual, and then they will automatically want to learn to read. Ուրեմն կարծում նախ եւ առաջ պետք է հերախոսները երեխաների ձեռքից վերցնել, որտեղ հերախոսները նրանք չեն սովորում։ Լսեցիք երեխաներ։ Did you hear? We need to take the phones off. Երկրորդիվ կուզենայի ասել, որ շատ կարևոր է այժմ հաշվի առնել, որ խաղերի տարեր կան, այսինքն ընթերցանությունը կապել խաղերի տարերի հետ, ապայն այդ խաղային միջոցներն էլ օգտագործել ընթերցանություն դասավանդելիս, եւ անձամբ կուզենայի ասել, որ կարծում եմ, որ ծնողները տանը պիտի ամեն երեկո քնելուց առաջ երեխայի համար կարդան, թող դա դառնա սովորույթ, read a book, պատմություն կարդան, այ պատմված գիրք։ Ու երեխան արդյունքում ինքն էլ կուզի սովորել, որ կարդա այդ պատմությունները։ Մենք թեմայի մասին առաջարկում եմ շարունակել դեռ խոսել, բայց կարճ դադար ունենք գովազդային, հետո շարունակենք զրույցը։ Գովազդ Շանթի եթերում մի բան ընթերցեք այս ընթացքում։ Գնացինք։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտող, խոսում ենք իհարկե ամենակարևոր թեմաներից մեկի մասին, կրթության մասին, որն էլ պիտի լինի յուրաքանչյուր երկրի կարծես թե ամենակարևոր կետերից մեկը, չէ՞, ներդրման իմաստով։ Հիմնակարը։ Հիմնասյունը, այո, կարծես թե պիտի լինի։ Մենք դուք խոսեցիք ծրագրերի մասին, որոնց շուրջ ծավալում է այս պահին աշխատանք Եվրոպական միության պատվիրակությունը, կխնդրեի մեկ-երկու բառով, եթե հնարավոր է, նշեք նաև թե առաջիկայում ինչ է սպասվում, այն ծրագրերը, որոնք դեռ ընթացքի մեջ են։ Ongoing and that you expect to unfold in the future. Որտեղ կլինի ներգրավվածություն engagement from the side. Okay. So I mentioned already program on preschool education. We also have programs on school education. So there we are active, for instance, in a program called STEM. This is to teach students about science, technology, engineering, and math. This is something that we do with the World Bank, which is very important. We also have here in Yerevan an interesting project on vocational education, which is the EU TUMO Convergence Center, where basically young students learn how to work in the IT sector. That's a very good thing. We are also active in the higher education sector. We have exchange programs with Europe. We have programs that teach students on how to become more active and politically active students in the universities. In the future, we will support the reform that the government has been
embarking upon on the education system. So we'll be supporting this. We'll be working on teacher training, and we will also be helping. We'll be working with COAF. COAF is the Children of Armenia Education Fund. We'll be co-financing 2 non-formal education centers in Syunik, in Goris, and in Kampan. Մենք ամեն ինչ հասկացանք անենք։ Այո։ Լատվցան, ուրեմն փորձենք այսպես ամփելով ասենք, ուրեմն մենք տարբեր արդեն խոսեցի նախակրթականի մասին, կամ կտարական դասարանների մասին, եթե խոսենք հենց բուն դպրոցի մասին, այնտեղ աշխատում ենք ինչ-որ հապավումով ասում ենք ԳՏՃՄ, այսինքն գիտություն, ճարտարագիտություն, տեխնոլոգիա, մաթեմատիկա, դրա զարգացման վրա, հետո աշխատում ենք մասնագիտական կրթության վրա, միջին դպրոցում, միջնակարգ դպրոցում, եւ նաեւ բուհերում, պետք է ասեմ, որ այդտեղ նաեւ աշխատում ենք միջնակարգ դպրոցում, աշխատում ենք Թումոյի հետ, Թումոյի համալիր կենտրոն է կոչվում ինժեներական եւ կիրառական տեխնոլոգիաների եւ աշխատանքը հետագայում կատարվում է նաեւ ԿՕԱՖ-ի հետ, նաեւ բուհի մակարդակում մենք կատարում ենք այսպեսի փոխանակումներ ուսանողական այորմով շարժունակությունը եւ ԿՕԱՖ-ի հետ մենք 2 կենտրոն ենք բացել Սյունիքում, Գորիսում եւ Կապանում, այո։ Սանր անհասկանալի ժամանակներում ենք ապրում, որ կարծես թե բոլոր նորմալ բաները դարձել են աննորմալ եւ մարդկանց այսօր պետք է նորից սկսենք բացատրել սովորեցնել, որ կարդալը կարեւոր է, կրթությունը կարեւոր է, որ դա ապագա է, պարզ է թե ինչի հետ է դա կապված, ինչպես ենք այդ փոսից դուրս գալու եւ ինչ է արվում դրա համար, ինչպես երեխաներին նենց անել, որ երեխաները ցանկանան կրթություն ստանալ, գիտություն ստանալ, որ իրենք էլ տեսնեն դրա մեջ իրենց ապագան, ոչ թե միայն մեծերի խոսքերը լինեն, դա այլ իսկապես երեխան հասկանա, որ դա է իրեն հետագայում։ Ինչ անել, որ իմ երկրորդ դասարանցի ամենափոքր տղաս հաճույքով գնա դպրոց եւ ցանկանա դա։ Ոչ որպես պարտականություն։ Այո։ Միանշանակ կա կարիք դպրոցներում խոր աշխատանք անելու եւ ուսուցիչներին շարունակական աջակցություն տրամադրելու համար։ Մի հետաքրքիր նախագիծ, որ մենք իրականացրինք հենց այս ծրագրի ընթացքում, կարթա աշակերտական ընթերցանության կոնֆերանսներ, առաջին անգամ Հայաստանում իրականացրինք կոնֆերանս, որը նվիրված էր ընթերցանությանը, երբ ուսուցիչների առաջնորդությամբ ստեղծվեցին խմբակներ, նոր գրականություն գնաց դպրոցներ, աշակերտները կարդացին եւ հետո նրանք բոլորը եկան Վանաձոր եւ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում տոնեցին ընթերցանությունը, հանդիպեցին մարդկանց տարբեր ոլորտներից, ովքեր պատմում էին այն մասին, թե ինչպես է ընթերցանությունը կյանքում իրենց օգնել դառնալ հաջողակ ծրագրավորող, հաջողակ մենեջեր եւ երեխաների մոտիվացիան իսկապես բարձրացավ, որովհետեւ նրանք սկսեցին արժևորել ընթերցանության դերը եւ հասկանալ, թե երկարաժամկետ կտրվածքով ուր կարող է տանել։ Մի նոր նախագիծ, որի վրա աշխատում ենք, ընթերցանության հատուկ հավելվածի ստեղծումն է, որը մի քանի խնդիր է լուծում, առաջինը տարբեր մակարդակ ունեցող ընթերցողներին համարժեք տեքստեր կառաջադրի եւ այս իրավիճակում, երբ մեր կրթությունը հաճախ ընդհատվում է ճգնաժամային իրավիճակների պատճառով, մեր սովորողները միշտ կարողանան հասանելիություն ունենալ հավելվածին, կկարողանան կարդալ հիմնարար հմտություններ զարգացնել անկախ նրանից իրենց դպրոցներում կան գրքեր թե չկան, իրենք տանն են դպրոցում թե ապաստարանում։ Դա օնլայն է, ինտերնետի օնլայն հավելված է եւ մյուս կողմից մոտիվացիայի խնդիրն ենք լուծում, որովհետեւ անխուսափելիորեն տեխնոլոգիան մեծ տեղ է զբաղեցնում այսօր մեր կյանքում եւ մենք պիտի ոչ թե խուսափենք դա օգտագործել, այլ պետք է փորձենք նպատակային օգտագործել հանուն կրթական նպատակների զարգացման։ Որ քիչ առաջ որ ասում էր կարող է ծառայել դրական կամ բացասական, փորձենք բացառել այն եւ որպես դրական իսկապես օգտվենք նրանից ինչ ունենք։ Եվս մի հարց, որ զրույցի ընթացքում ինձ հետաքրքրում էր, մոռացա սկզբում հարցնել, ԵՄ-ի ներգրավվածությունը այստեղ միայն ֆինանսական միջոցներ բերելով է, թե այստեղ նաև կան ինչ-որ տեսակի պրոցեսների, ադապտացիայի հարցեր, ինչ-որ գաղափարներ, որոնք կարող են առաջարկվել ձեր կողմից ուսումնասիրելու, այո, հետևանքով մասնագետներ, փոսի փոխանակում եւ այլն։ Of course, we like to bring in the experience from Europe, so we like to bring in European experts, but not just European ones. We also think there's a lot of experience in the country, in the region. We want Armenia to learn what we have been doing in Europe, and we send students to Europe so that they can study in a European university, that they can get a degree from there.
And myself, I've also studied in a country which is not my own, and it gives you so much for your future life. So we also want to make sure that this is an experience that as many Armenian students as possible can have that in their life. Մեզ համար շատ կարևոր է նաև փորձառությունը։ Պիտի ասեմ, որ մենք բերում ենք իհարկե եվրոպական մասնագետների, սակայն միայն եվրոպական փորձը չի, որ ներդրում ենք, կարծում ենք Հայաստանում մեծ փորձառություն կա, այդ փորձառությունը եւս օգտագործում ենք։ Պիտի նաև խոսեմ նրա մասին, որ մենք հաճախ ուսանողների ենք ուղարկում Եվրոպա, որպեսզի իրենք այնտեղ փորձի փոխանակում ունենան։ Ես ինքս սովորել եմ երկրում, որը իմ հարազատ երկիրը չէ, այսինքն հայրենիք չէ, այո, շնորհակալություն, այսինքն այդ փոխանակությունը եղել է եւ պիտի ասեմ, որ այդ առումով դա շատ կարևորում եմ ու մենք իսկապես աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի լինի փորձի փոխանակում, որպեսզի այդպիսի շարժ լինի։ Իսկ ծրագրերը, որոնք որ կան հատկապես ուսանողներին այս պահին վերաբերող, որտեղ կարծես թե նրանք այս դպրոցական ծրագրերից օգտվելու հնարավորությունները ցավոք բաց են թողել տարիքից ելնելով, այս ծրագրերին մասնակցելու, այսինքն դրսում ուսանելու առաջարկում կա պայման վերադառնալ անպայման հայրենիք, թե սա ուղղակի ճանապարհ է, որից կարելի է օգտվել եւ կերտել ճանապարհ ինչ-որ բան դրսում։ Մեզ համար ուղղակի շատ կարևոր է, որ վերադառնան նրանք հետ։ Normally it's foreseen that they come back, so we encourage them. We also have some exchange programs also for the professors and teachers, where it's basically just foreseen that they go maybe to Europe for 2 or 3 months and then they come back and they're supposed to apply what they have learned in Europe in Armenia. Սովորաբար նախատեսում ենք, որ վերադառնան ուսանողները, ոչ միայն ուսանողների փոխանակման մասին է գնում խոսքը, փորձի փոխանակման, որովհետև ուսուցիչներն նույնպես կարող են 2-3 ամսով գնալ Եվրոպա, այնտեղ աշխատել եւ դա շատ կարևոր է մեզ համար, այո։ Professors are very important for us. Ուղղակի ուսուցիչներին հետո դժվար է հետ բերել, որովհետև երբ որ նրանք գնում են Ֆինլանդիա, Գերմանիա, Անգլիա, տեսնում են թե ինչպիսի աշխատավարձն են այնտեղ ուսուցիչները ստանում, հետո դժվար է գալ այստեղ եւ աշխատել այն նույն եռանդով, բայց ստանալ ցավոք սրտի 10 կամ 20 անգամ ուսուցիչները նվիրալներ են գործի եւ իսկապես նվիրալներ են եւ ես իսկապես մտածում եմ, որ դա մեծ խնդիր է, որովհետեւ նվիրալ լինելով նրանց փաստորեն անընդհատ օգտագործում են։ Հուսով ենք, որ պիտի նմանատիպ զրույցները լուրջ քայլեր առաջ բերեն, փոփոխություններ բերեն, կա առաջիկայում ծրագիր, որը հիմա նոր պիտի սկսեք, որը կշարունակի այն ինչ սկսել եք, որի մասին մենք չխոսեցինք։ Մենք շարունակելու ենք այն ծրագիրը, որը սկսել էինք, ծրագիրը կոչվում է օգնիր կարդալ եւ այն ուղղված է կարդալու հատուկ դժվարություններ ունեցող երեխաների կարդալու հմտությունների զարգացմանը, ծրագիրն իրականացնում ենք Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնի հետ համագործակցությամբ եւ արդեն երկրորդ պիլոտավորման փուլն ենք մտնում այն տեսլականով, որ այս հաջողված մոդելը կկարողանանք Հանրապետական մանկավարժական հոգեբանական կենտրոնի հետ համագործակցությամբ տարածելի դարձնել Հայաստանի բոլոր մարզերում։ Դե ինչ, հիանալի է, ինձ թվում է, որ ամենադժվար առաջի քայլերն են եւ առաջի քայլերը արդեն արված են։ Եվրոմիությունը 70 միլիոն եվրո փող է այս ամենի մեջ ներդրել, որ մենք լինենք ապագայում ավելի կրթված, եւ սա լավ է։ Սա հրաշալի է, մեզնից մնում է միայն անելի ինչ ընդհանրապես հավաքել մեր ուժերը եւ այս ողջ ներդրումները, որոնք որ կան եւ ֆինանսական ներդրումները եւ ներուժի, մասնագիտական, փորձի ուղղել այնտեղ, որտեղ որ դրա կարիքը կա եւ արդյունքում ստանալ հետևանքով ստանալ արդյունքներ դրական։ Եվ հուսով ենք, որ օրերից մի օր մենք Եվրոմիության փողեր կտանք, որ նրանք զարգանան։ Կամ գոնե փորձ, մենք այդքան դժվար կարողանանք շուտով տալ, բայց փորձ ու գիտելիք հուսով ենք, որ կկարողանանք։ Անչափ շնորհակալ ենք ձեզ աշխատանքի համար, ձեզ եւս համագործակցության համար։ Պիտի հիշեցնենք, սիրելի հեռուստահայտող, որ մեր տաղավարում էին նորարար կրթական ծրագրի ղեկավար Մհեր Դավթյանը, Եվրոպական միության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավար Ֆրանկեսը եւ Շուշանիկ Մելիք-Ադամյանը մեզ օգնում էր թարգմանության հարցում հրաշալիորեն։ Եվս մեկ անգամ այո, շնորհակալություն, մեզ մոտ ժամանակն է դիտելու կարճատև գովազդ, իսկ այս ընթացքում գտնում եք Հերման Հեսի Ստեփեն Վուլֆը, հայրը ոնց է Ստեփնոյ Վուլֆը, չէ՞ մասկան։ Ամենակիչը կամ ներբեռնեք եւ կարդացեք, սկսեք կարդալ։ Ավելի լավ է գրքային, թղթային տարբերակով կարդալ։ Գովազդ Շանթի եթերում։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյթինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։